Բարևձեզ հարգելի ագնտիրներ, հետ միջօրեի ժամը 4-ն է Future-ը սկսենք հայերեն լուրերու հաղորդումը։ Նախ կփոխանցենք խորակիրները։ Բաղեստինյան Այն էլ-Հելվե կախտագայանին մեջ լիբանանյան բանակին կողմի գցերպակալվի Դաեշի պատասխանատուն, ցկտված վիճակ եւ արդակաղթ գիշերային փախումները ետք։ Սարգսյան գշեշտ է, որ մեր բոլոր խնդիրներուն լուծումները մեր մեջ են։ Արդագաղթության հաստատում Միացյալ Նահանգներու հյուսիսային Կարոլայնա նահանգին մեջ։ Գանցնենք մանրամասնություններուն եւ կսկսենք լիբանանյան կետնի վրա դեղի ունեցող իրադարձություններն։ Վարչապետ Թեմեմ Սալամ այսօր երեկոյան գարդասան է Լիբանանի խոսքը ՄԱԳ-ի ընդհանուր ժողովի նիստի ընթացքին։ Կսպասվի, որ Սալամ հատկապես անդրադառնա սուրիացի քաղաքականներուն Սուրիո մեջ ապահով շրջաններ վերադարձի հստակ ժամանակացույցի հանձնարարու մնալու անհրաժեշտության, ինչպես նաև գնդկձե Լիբանանի միջազգային նյութական օժանդակության դրամատրման կարևորությունը։ Սալամ երեկոյան Նյու Յորքի մեջ տեսակցեցավ Ռուսիա արտաքին գործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Վերջինս շեշտեց իր երկրի աջակցությունը Լիբանանին եւ ընդգծեց նախագահական ընտրության կայացման անհրաժեշտությունը։ Մյուս կողմը լիբանանյան պատվիրակության աղբյուրներ նշեցին, որ սուրիացի քաղաքականներու հարցով Սալամի առաջարկած ծրագիրը արժանացած է միջազգային թրական արձագանքներու։ Բաղեստինյան Այն էլ-Հելվե քաղաքագայանին մեջ այսօր լիբանանյան բանակի կոմանդոսներու հատուկ ստորապաժանումը հաջողեցավ գալանավորել բաղեստինցի Իմադ Յասինը, որ կնկատվի քաղաքագայանի մեջ Դաեշի պատասխանատուն։ Նշենք, որ քաղաքագայանի բնակիչները ցկտված վիճակը ապրած էին 3 գիշեր եւ այսօր առավոտյան ապահովական իրավիճակի սուր մակլցումին հետևանքով Բիլալ էլ-Բադր եւ Ֆաթահ շարժման միավորներուն միջև դեղի ունեցած փախումներ են ետք, որոնց ընթացքին կործածվեցավ քննադատի հրթիռային արգեր եւ ռումբեր։ Նշենք, որ քաղաքագայանին մեջ դագավին անկանոն ցևով գլսվին գրագոցներու ցայներ, մինչ վարժարանները փագեն, իսկ բնակիչներեն շատեր գփախչին իրենց բնակարաններեն ավելի ապահով վայրերու մեջ աբաստանելու համար։ Երեսփոխանբահի Էլ-Հարիրի շարունակեց հետևել Բաղեստինյան Այն էլ-Հելվե քաղաքագայանի ապահովական իրավիճակի զարգացումներուն, ուր ավելի գանուխ փախումներ դեղի ունեցած էին։ Այս գծով անհաղորդակցություններ ունեցավ շարքը բաղեստինցի պաշտոնյաներու հետ, որպեսզի հանդարտեցնե իրավիճակը։ Հարիրի փուրն գերբով դադարեց ոճիրը, զայն դեղատրելով իրավիճակը ավելի եւս սրման մղելու փորձերու ձիրեն ներս, հատկապես վերջերս արձանագրված թրական քայլերեն ետք, երբ մեծ թիվով բահանջված անձեր հանձնված էին լիբանանյան իշխանություններուն։ Լիբանանի նախկին վարչապետ Սաադ Էլ-Հարիրի New York Times բարբերականին դրված հարցազրույցի ընթացքին նկատել տվավ, որ Հեզբալլա գխոչընդոտե Լիբանանի նախագահի ընտրությունը եւ քանտիչ անդամալուծումը գբարդատրե գարավարության, բարդատրելու համար քաղաքացիները դեղի դալու իր բանջներուն։ Հարցազրույցի ընթացքին Հարիրի նաև գոչ ուղեց Իրանին թատրեցնելու իր միջամտությունները արաբական ներքին գործերուն եւ ընդունելու իրեն մեկնած արաբական ցերքը գլխավորությամբ Սեուդական Արաբիո, որբեսի փարիտրացիական հարաբերություններ հաստատվին ամբողջ շրջանին մեջ։ Լիբանանի պաշտպանության նախարար Սամիր Մոբել հարցազրույցի ընթացքին հայտնած է, որ եթե մինչև սեպտեմբեր 28-ը կառավարությունը որոշում չկայացնե Լիբանանյան բանակի ընդհանուր հրամանատար Զորավարժան Ահուաջիի պաշտոնավարման ժամկետին հետ կապված, ինք պիտի երկարացկի անոր պաշտոնավարման ժամկետը։ Մոբելը ասաց է, որ եթե վարչապետ Թեմեմ Սալամ որոշե կառավարության նիստ հրավիրել, ինք պիտի առաջարկե նոր հրամանատարի անունը եւ եթե անստանա կառավարության անդամներու 2/3 ցայները, ապա այդ անձը կնշանակվի Լիբանանյան բանակի նոր հրամանատար։ Երեսփոխան Մարուան Ահմեդը հայտարարեց, որ քանի դեռ Հեզբալլա գշարունակե մարդկության թեմ իրականացուցած իր ոճիրները Իրաքի եւ Սուրիո մեջ, նախագահության իր տեխնազուն պիտի չարժանանա որևէ զորակցության Լիբանանի արաբական կամ միջազգային ընտանիքին կողմէ։ Ահմեդը FutureTV գայանի Քալամ Բեյրութ հայդակրեն ունեցած իր հարցազրույցին մեջ նաև ընդգծեց, որ դեղական մագարտակով պետք չէ թագարթվինք երկու կողմերու միջև դեղի ունեցած հագասություններուն մեջ, մատնանշելով, որ թեբի նախագահություն առաջնորդող ջամփան փողոցը չէ,
եւ երեսփոխաններու մեծամասնությունը ովևէ տեխնազոյի ինըբաստ պիտի չքվեարկե փողոցի ջնշմանդակ։ Հմեդը նաև ասա, որ ինք վստահ է, որ լիբանանյան ուժեր գուսակցությունը դակավին ամբողջությամբ չէ համոզված Միշել Աունի նախագահության տեխնազությամբ։ Շրջանային եւ միջազգային լուրերով այսօր Ֆրանսիայի մեջ իր մահկանացուն կնքեց Ֆրանսիայի նախկին նախագահ Ժակ Շիրակը։ Այս մասին հաղորդեց Euronews լրատվագործակալությունը։ Շիրակ 3 թոքային սուր փոփոխումի հետևանքով փոխադրված էր հիվանդանոց։ Նշենք, որ Շիրակի առողջական վիճակը վերջին շրջանին գդրուկ վատ տարածած էր հատկապես այս տարվան ապրիլին իր ավագ դուստրի Լորանսի մահեն ետք։ Նշենք, որ Ֆրանսիայի նախկին նախագահի գինը եւս Բեռնադետը նույնպես կգտնվի հիվանդանոցային խնամքի տակ Փարիզի մեջ։ Արաբական ներքին գործերուն մնայուն գերբով միջամտելու շրջակիցեն ներս Իրանի նախագահ Հասան Ռուհանի մերժեց Սուրիո հյուսիսային շրջաններում մեջ սուրիական վարչագահային եւ ռուսական օդուժերու թռիչքներու թատրեցման գծով կատարված ամերիկյան բանջը սպառնալով ռմբակոծել որևէ մարդասիրական օգնության գարաշար, որ գուղվի թեպի Հալեբ խախտելով արդեն իսկ փխրուն հրաթաթարը։ NBC News պատկերասփյուռային գայանին դրված հարցազրույցին մեջ Ռուհանի ասավ, օդային թռիչքներու թատրեցումը ամբողջությամբ կփխի իսլամական պետություն եւ Ջաբհաթ al-Նուսրա ահաբեկչական գազագերբություններու շահերեն, վստահություն հայտնելով, որ հատկապես այս գազագերբությունները պետք է գտնվին ծանր ճնշումներու տակ։ Թուրքիո մեջ հուլիս 15-ի հեղաշրջման փորձեն հետո մեծ թափով դակավին կշարունակվի հեղաշրջման փորձի գազագերբման համար մեղադրվող թուրք գրոնական քարոզիչ Ֆեթհուլլա Գյուլենի գողմնագիցներու թեմ որսը։ Այսօրվան թրությամբ գլխավոր թադախազության մեջ ստորագրված է Բոլսո արդարադատության բալադի շուրջ 100 աշխատագիտի ցերպակալման մասին հրամանը, որոնք կմեղադրվին գյուլենականներու հետ գաբեր ունենալու հանցանքով։ Հրամանի ստորագրում են անմիջապես հետո ոստիկանության հատուկ ջոկատայինները շրջապատած են արդարադատության բալադի շենքը, փակած են մուտքն ու ելքը։ Գստուկվին ներսը գտնվող բոլոր անձերու փաստաթուղթերը, ցուցակին մեջ առկա անունները բացահայտվելու բարակային, անձերը կցերպակալվին դեղվույն վրա։ Եգիպտոսի Բուհայրա մարզի Ռաշիդ Քուլլիե շրջանի թադախազությունը որոշեց ազատազրկման թադաբարդել 3 միջերգրական ծովում մեջ ընկղմած եւ մեծ թիվով մարդոց մահվան պատճառ դարձած աբորինի փախստականներ փոխադրող նավ ու անձնագազմի 4 անդամները, մինչ եւս 5 հոգիի նկատմամբ Փերման հրամանակիր հրաբարակված է։ Նշենք, որ Եգիպտոսի հյուսիսային Բուհայրա նահանգի ափերու մոտ 600 աբորինի գաղթականներ դեղափոխող նավում խորտակման հետևանքով զոհերուն թիվը հասած էր 43-ի, անոնք ենթադրաբար թեպի Իտալիա գուղևորվեին։ Թեպքին վայրը փրկարարական գործողությունները կշարունակվին։ Միացյալ Նահանգներու հյուսիսային Կարոլայնա նահանգի նահանգապետ Փեթրիկ Մքրորի արտագաղթ թրություն սահմանեց Շարլոտ քաղաքի մեջ դեղի ունեցող անկարգություններու պատճառով։ Գնշվի, որ անկարգությունները հրահրված էին ոստիկաններուն կողմէ սևամորթ բնագիչ Քեյթ Լամոնտ Սկոթի սպանությամբ։ Անկարգությունները թատրեցնելու նպատակով թեպքի վայր ուղղված են Միացյալ Նահանգներու ազգային բահագագունթի ուժերը։ Նշենք, որ ցույցերը կշարունակվեն արդեն 2 օրերը ի վեր։ Սեպտեմբեր 21-ի երեկոյան ցույցը խաղաղը սկսած էր, սակայն երբ ցուցարարներեն մեկը լուրջ վնասված կստանալ է ետք մահացած էր հիվանդանոցին մեջ, ցուցարարները սկսած էին ոստիկաններուն վրա շիշեր եւ հրավառ նյութեր նետել։ Բախման հետևանքով վիրավորված էին 12 ոստիկան։ Որոշ ցուցարարներ հարձակած են լրագրողներուն վրա, բադուհաններ գոդրած եւ հրգիզումներ իրականացուցած։ Ոստիկաններ իրենց կարգին ի պատասխան արցունքափեր, գազ եւ գաբար կործածած էին ցուցարարներուն թեմ։ Հիշեցնենք, որ սեպտեմբեր 20-ին ոստիկանները քննադատահարած էին Քեյթ Լամոնտ Սկոթին։ Զեկույցին համաձայն դղամարդը զենքով դուրս եկած էր ինքնաշարժեն, որուն համար ոստիկանը գրակ բացած էր անոր վրա։ Ավելի ուշ անմահացած էր հիվանդանոցին մեջ։ Սկոթի բարեկամները սակայն գբնթեն, որ իրականության մեջ անոր ցերկը քիրք կար եւ ոչ թե զենք։ Եվ այժմ ցանուցում այն ընդմիջում, որ մեյետք Նախարարն Ալբանդյանի հանդիպումները Միացյալ Նահանգներու մեջ։ Welcome back. The Australian Prime Minister lauded his country as the ultimate immigration nation to the United Nations during the address to the General Assembly. The Prime Minister also attended a special event on Tuesday hosted by US President Barack Obama, where he pledged Australia's support and an increase of the number of refugees it would accept in the coming years. Take a look. We need strength to respond firmly and decisively in the face of tyranny and abuse,
to stand up to those who would seek to divide societies through terror and against those who seek to exploit desperation to their benefit. We need compassion to assist those less fortunate than ourselves and to help rebuild communities that have been devastated by war or natural disasters. And now, more than ever, we need to work together towards common solutions. Mr. President, that is why Australia's response to the global surge in migration is based on three pillars. First, strong border controls with effective measures to combat people smuggling and terrorism, supported by a planned migration program. Second, a compassionate humanitarian policy, one that doesn't focus merely on the numbers that we take in, but offers substantial resettlement programs and supports those countries hosting large numbers of refugees themselves. And third, effective international and regional cooperation. Also at the United Nations General Assembly, European Union President Donald Tusk told the international community that the EU is driven by empathy and the readiness to offer help to those in need. Also, he said that assisting refugees remains his top priority. Speaking at the UN General Assembly, he said that he hoped other countries would follow suit. In the last month, Europe has been confronted by the refugee crisis to a particularly large degree. Nevertheless, in all our actions aimed at solving the problem of refugees, the European Union is driven by empathy and the readiness to offer help to those in need, even if the world turns its back and pretends not to see. And still today, when we restore order on our external borders and take back control from the smugglers, the readiness to assist refugees in their plight remains our top priority. This is why we have spent billions of euros to fund humanitarian assistance and are willing to spend much more in the months and years to come. Democratic presidential nominee Hillary Clinton says that the recent shooting deaths of black men in Charlotte and Tulsa were two more names to add to a list of African Americans killed by police officers in these encounters. She said it's unbearable and it needs to become intolerable. The comments at an Orlando, Florida rally come as authorities in Charlotte, North Carolina brace for a possible third night of rioting triggered by the police killing of the black man who refused commands to drop his handgun. Take a look. I'm here today to talk about how to make our economy work for everyone, but first, I need to say something about two very upsetting incidents that took place over the past few days. First, an unarmed man named Terrence Crutcher was shot and killed by a police officer in Tulsa. Then a man named Keith Lamont Scott was shot and killed by a police officer in Charlotte. I'm sending condolences and prayers to their families. I know a lot of you are as well. There is still much we don't know about what happened in both incidents, but we do know that we have two more names to add to a list of African Americans killed by police officers in these encounters. It's unbearable, and it needs to become intolerable. We also saw the targeting of police officers in Philadelphia last week. And last night in Charlotte, 12 officers were injured in demonstrations following Keith Lamont Scott's death. Every day, police officers across our country are serving with extraordinary courage, honor, and skill. We saw that again this weekend in New York and New Jersey and Minnesota. Our police handled those terrorist attacks exactly right, and they likely saved a lot of lives. I've spoken to many police chiefs and other law enforcement leaders who are as deeply concerned as I am, and deeply committed as I am, to reform. U.S. Republican presidential candidate Donald Trump, campaigning in Toledo, Ohio, reminded supporters that they only have 47 days to vote for change while painting his Democratic rival as the defender of the status quo.
With the race tightening between Trump and Hillary Clinton in the final weeks before the November 8 election, the business mogul continues his focused attacks on Clinton, who he called the last offender standing of a badly failed status quo. Our campaign is about breaking up the special interest monopoly in Washington, D.C. We're trying to disrupt, we're trying to disrupt the collusion between the wealthy donors, the large corporations, and the media executives. They're all part of the same political establishment. They go to the same restaurants, they attend the same conferences, they have the same friends and connections. They all support the same ideology of globalism that makes them rich while shipping your jobs, your factories, and your wealth all the way out to other countries. I am not running to be president of the world. I'm running to be president of the United States, and that's what we're going to take care of. I will be your greatest champion in the White House. Hillary Clinton, on the other hand, only fights to protect the corrupt political establishment. You know, do you ever notice she's talking now about immigration and schools and education? She's been there for 30 years. She hasn't done anything. In upstate New York, I have to tell you, in upstate New York, when she was campaigning for the Senate, it was having a hard time. She said she's going to bring in 200,000 jobs. She got elected. She hasn't done anything. It's a disaster area right now. And you're going to have the same thing if anything happened here, where she actually got in, if that's possible. This marks the end of our bulletin for today. Now for a reminder of our headlines. Former Prime Minister Saad Hariri blames Hezbollah for creating the worst refugee problem, he says, since World War II, calling on its ally Iran to stop meddling in Arab affairs. A United Nations aid convoy due to deliver aid to besieged areas near the Syrian capital after a 48-hour suspension. And residents of Charlotte, North Carolina in the U.S. wake up to a state of emergency and police patrol deployed in their city after a second night of unrest sparked by the fatal police shooting of another black man. Those are your Thursday headlines live on Future Television. Stay tuned for Serge Berberi and the French news. You're in for a treat.